Յուրաքանչյուր ոլորտից ընտրվելու է մի խնդիր, այդ թվում ոլորտի պատասխանատուների հետ քննարկելու արդյունքում, ու այդ խնդիրը վերջնական հասցնելու է քաղաքականության մակարդակի, նաև օգտագործելով ԿԿ-ների այդ հնարավորությունները, որովհետև մենք ունենք մեծ բաղադրիչ, որ ԿԿ-ներին դրամաշնորներ ենք տրամադրելու, և տեղական ուրեմն մակարդակով մոտ 10,000 եվրոյի սահմաններում են լինելու դրամաշնորները, և կոալիցիաների համար ըստ ոլորտների, օրինակ կրթության ոլորտում, եթե կոալիցիա ձևավորվի կամ եղած կոալիցիայի զարգացման համար մոտավորապես 2 փուլով նախատեսվում է մոտ 70,000 եվրո էլ տալ իրանց զարգացման համար, որ իրանք ավելի սերտորեն աշխատեն կոնկրետ ոլորտային ուրեմն նախարարության հետ, ոլորտային պետական մարմինների, ու նաև իրանք կազմակերպական զարգանան։ Մեր խնդիրները գալիս են նրանից, որ մեր ծնողները համաձայնության դաշտում են գործում դպրոցի ղեկավարության և ուսուցիչների հետ, այսինքն միաց հենց ընդունված բան կա, էլ եթե ծնողը հանկարծ արտահայտվի, կարող է երեխային սկսեն վատ վերաբերվել, կամ այդ ես օրինակ դա խնդիր եմ տեսնում, ու լուրջ խնդիր եմ տեսնում, որը կարող է փոխի մոտեցումը, որ այսօր կա, որ ծնողները ավելի պասիվ ենթարկվող և վախենում են արտահայտել իրանց կարծիքը, սկսած դպրոցի ծնողական ժողովից, վերջացրած դպրոցի կառավարման հարցերին, իրանց մասնակցության առումով շատ պասիվ են։